Հրանտ Սարգսյան, Տապան Էկոակումբի նախագահ, մասնագիտությամբ լրագրող, հեռուստալ լրագրող, բայց ամենամեր ակտիվ էկոլոգներից է, էկոլոգիական շարժման հիմնադիրներից։ Տիկինգո Արոգանեզովա, կենսաբան գիտական գիտությունների դոկտոր պրոֆեսոր և Հայաստանի բուսաբանության ընկերության փոխնախագահ։ Ես Կարինե Դանելյան, աշխարհագրական գիտությունների դոկտոր պրոֆեսոր, Հանուն մարդկային զարգացման ասոցիացիայի նախագահ, Մանկավարժական համալսարանի էկոլոգիայի կայուն զարգացման համբյանի վարիչ։ Լավ, անդրադառնանք հիմնախնդրին, սա մի թեմա է, գենետիկորեն վերափոխված կամ ձևափոխված օրգանիզմները, դրանց օգտագործումը գյուղատնտեսության մեջ, առողջապահության մեջ և դրանց արտադրանքի օգտագործումը սննդի մեջ։ Մի այսպեսի երևույթ է, որը առաջացրել է գիտության մեջ մեծ ճեղքվածք, որովհետև գենետիկները, որոշ տնտեսագետներ գտնում են, որ դա այնպիսի հայտնագործություն է, որ կբրկի մարդկությանը սովից և խիստ կբարձացնի գյուղատնտեսության արտադրողականությունը, մեզ կբրկի շատ ռիսկերից։ Էկոլոգները հակառակը։ Մենք գտնում ենք, որ սա ճիշտ է, առաջընթաց է գիտության մեջ, բայց վտանգները, վնասները, ռիսկերը հաշվարկված չեն և օգտագործումը արդեն բնության մեջ, դա այսպես ազատ աճեցումը և հետո օգտագործումը թե սննդի մեջ, թե այլ նպատակներով, բացի իհարկե մենք դեմ չենք, որ դեղերի ստացման գործընթացում չարյաց փոքրագույնը մենք դրանից խուսափել չենք կարող, բայց մնացած բոլոր ոլորտներում մենք գտնում ենք, որ շատ վաղ էր սկսել օգտագործել և արդեն վտանգները, վնասները մենք տեսնում ենք և նաև հարցը այնքան լուրջ է, որ բարձրացել է քաղաքական մակարդակին, երկրների միջև դատական պրոցեսներ են գնում, արտադրող երկրներն են Միացյալ Նահանգները, Կանադան, Արգենտինան, չնայած վերջերս Ռուսաստանից ասացին Բրազիլիան, բայց մենք ինչքան գիտենք Արգենտինա, միգուցե նաև Բրազիլիան և Չինաստանը, բայց Չինաստանը շատ հետաքրքիր է վարվում, ինք արտադրում է իրեն մոտ չի օգտագործում, դուրսն է, վաճառում է։ Եվրոմիությունը հիմնական դեմ կանգնողը, օպոնենտը Եվրոմիության երկրներն են և եղել են մի քանի դատական պրոցեսներ այդ առումով։ Եվրոմիությունը փորձել է փակել իրեն սահմանները, այն սննդամթերքը, այն ձևափոխված օրգանիզմները, բույսերը, դրանց սերմերը ներկրել եվրոպական երկրներ։ Իրենց հաջողվեց հորմոն պարունակող սնունդի առաջ ճանապարհները փակել, բայց գենետիկորեն վերափոխված օրգանիզմերին չհաջողվեց և հիմա ամեն առանձին երկիր իրեն սահմանները փակում է կամ երկրների մեջ այսպես օրինակ տարածում է գտնում այսպեսի հայտարարություններ կամ ձևաչափեր, որ այս տարածքը GMO-ներից ազատ է։ Նախ ինչ է նշանակում երկու բառով ասեմ, սովորաբար գյուղատնտեսության մեջ նոր սորտեր ստանում են սելեկցիայի միջոցով, դա նորմալ բնական ճանապարհ է, բայց երկար ճանապարհ է, դժվար ճանապարհ է և ժամանակին միջուրինի հասցեին մի անեկդոտ կար, պտտվում էր այսպես կողքի գրականության մեջ, որ հեսա այսպես շարունակի, միջուրինը կկարողանա ուրեմն ձմերուկը խաչակնքել ստվարասեր, հա, տարականի, խավարասերի հետ, որպեսզի, երբ որ կտրենք ձմերուկը, սերմերը փախնեն,
Էլ մենք չմաքրենք։ Այն ժամանակ դա անեկդոտ էր, բայց հիմա ոնց որ գիտությունը մոտեցել է դրա եւ գենային ինժեներ կարողանում է ոչ թե բնական ձևով խաչաձևել, խաչակնքել, այլ խաչասերել։ Այլ կարողանում է օգտագործելով բակտերիաների, վիրուսների հնարավորությունը, որ նրանք խափում են մեր բջիջներին, այդ խափելու գործընթացը օգտագործելով կարողանում է այն գենը, որը որ մեզ պետք է, վերցնել ոչ միայն բույսից բերել բույս, այլ նաև ենթադրենք բերել որևէ կենդանուց, ենթադրենք ձուկ ամենատարածված օրինակն է, որ կենդանին է, որ շատ սրտադիմացկուն է, ձուկը ապրում է սառույցի տակ, ուրեմն գտնենք այն գենը, որը որ ապահովում է այդ իրեն ուրեմն հնարավորությունը եւ տեղափոխենք ենթադրենք լոլիկի մեջ, այդպեսի փորձեր հենց արվել են եւ լոլիկը դառնում է սրտադիմացկուն, շատ լավ է։ Կասենք, բոլորը կասենք, չէ, բոլորը կասենք, հա, բոլորը կասենք։ Եվ այստեղից ուրեմն գալիս է արդեն դրականը կա, հիմա իսկ եւ դրականը նաեւ ինչ է, մենք կարող ենք արտադրեն այնպիսի բույսեր, որ իրենք թույն կարտադրեն եւ գյուղատնտեսական ուրեմն վնասատուները չեն կարող գալ այդ բույսի վրա նստել եւ ուրեմն դա ուտել։ Դա էլ շատ լավ է մի կողմից։ Հիմա եթե նայենք, թե այդ սա դրական կողմերն են, տնտեսապես շատ շահավետ է։ Գալիս ենք բացականին, պարզվում է, որ ռիսկերը չենք հաշվարկել, էկոհամակարգերը կարող ենք այնպես փոխել, որ մենք երբեք չգիտենք ինչ նոր հիվանդություններ, ինչ նոր փոփոխություններ, օրգանիզմը ինչպես է բացատրում, ալերգիաները աճել են, կասենք դրա մասին առանձին, ակնհայտ է, որ եթե մարդը արդեն այդ երևույթը կա, ենթադրենք ես ձկան նկատմամբ կամ որևէ մեկը ձկան նկատմամբ ալերգիա ունի, նա լորիկ է ուտում, չիմանալով, որ այնտեղ ձկի գեն կա, ձկի սպիտակուց կա։ Կան ուսումնասիրություններ, որոնք ցույց են տալիս, որ նաև քաղցկեղացին երևույթներ են առաջանում մկների մոտ, առնետների մոտ ուսումնասիրությունները կան եւ այլն։ Բայց լոբինգը շատ մեծ է աշխարհում, որովհետեւ մեծ կամպանիաները շատ մեծ շահույթ են ստանում։ Եվ մի երևույթ էլ հետաքրքիր կա, այսպես կոչված գեն տերմինատոր։ Ուրեմն մեր վրացի հարևանները դա ճաշակեցին, ուրեմն գնում են, իրենց գալիս է կամպանյան, ասում է, գիտեք ինչ, դուք ձեր բնական սորտերը տվեք մեզ, մերը շատ ավելի շահավետ է, մենք մերը կտանք ձեզ, եւ այդպես փոխանակում է լինում։ Մարդիկ ցանում են, առաջի տարին լավ բերքը ստանում են, միգուցե երկրորդ տարին կարող են ստանալ, երրորդ տարին կամ երկրորդ տարին ոչ մի բան։ Պարզվում է, մեջը ծրագրավորված է, որ դա մի տարվա համար է կամ երկու տարվա համար է եւ վերջ։ Եվ ուրեմն լրիվ կամպանիաներից ուրեմն ծակախվածության մեջ է ընկնում գյուղատնտեսությունը այդ երկրի։ Եվ առողջապահական վտանգները, վնասները հսկայական են։ Մեզ գենետիկները ասում են, որ չի կարող պատահի, որ գենոմի վրա ազդեցություն ունենա, բայց արդեն կա երևույթ հաստատված, որ մարդու միկրոֆլորայի վրա հենց գենետիկորեն ազդեցությունը կա։ Հետո մենք ասում ենք, դուք այնպես եք փոխում համակարգը, որ բնական օրենքները արդեն չեն գործում։ Մենք չենք կարող հենվելով բնական օրենքների վրա ասենք, որ այսպես կլինի կամ այնպես կլինի։ Իսկ կենսաբազմազանության վրա ազդեցությունը տեկինոգանեզվան կասի, ես մենակ մի բան ավելացնեմ, որ էկոլոգիական շարժումները աշխարհով մեկ դուրս են գալիս գենետիկորեն վերափոխված օրգանիզմների այդպես անմիտ օգտագործման դեմ, եւ բավականին մենք, այո, մենք ուրեմն մենք սպառող երկիր ենք, այո, սպառող երկիր ենք, եւ այստեղ հարց է դառնում, ինչպես ուրեմն որպեսի դու համոզված լինես, թե GMO է, թե չէ, դու համապատասխան պիտի շատ լուրջ լաբորատորիա ունենաս, որ ստուգես դա,
մենք դա չունենք ցավոք։ Իսկ միջազգային դա դատապարտելի է, ասենք, ունենք, բայց օֆիցիալ ստուգում, որ ասենք, ունենանք այդպիսի լաբորատորիա, ուսումնասիրենք, պարզ դառնա, միջազգային բանում դա դատապարտելի է, կարող են դատական պրոցեսներ, եթե դա եթե օրենք չունենանք, մենք այ դա է խնդիր, եթե ինձ թույլ տաք վերջացնել, ես կասեմ, որ դրա համար մենք աշխատել ենք մնապահպանության նախարարության հետ, փորձագետների հետ, ակադեմիայի, այո, լաբորատորիաներ ունենք, որոնք կարող են անել, բայց օֆիցիալ, որ պետությունը իրենց լիազորում է այդ երևույթները ստուգելման, մենք փաստորեն այդ երևույթը ունենք։ Հիվանդության նախարարն էր ընթաց տարի ասեց, որ երկու լաբորատորիաներ իրենք համագործակցում տվել են։ Լավ է, եթե համագործակցում են, դա շատ լավ է։ Ինչպես այ դա է, ես հիմա բերել եմ ինձ այդ օրենքի նախագիծը, որտեղ մենք իհարկե ուզում էինք, որ դա ավելի խիստ լիներ և երկու ոլորտն էլ վերցներ, և կենսաբազմազանությունը, էկոհամակարգերը և սնունդը, սնունդը հանեցին, թողեցին միայն էկոհամակարգերը, էկոբազմազանությունը և այլն, ասելով, որ սնունդի հետ կապված մյուս օրենքը կլինի, արդեն երկու տարի է, հա, որ օրենքը անցել է առաջի լսումներ ազգային ժողովում և հիմա չի շարժվում, և դրա համար մենք հորդորում ենք, որ սա շատ հրատապ հարց է, որը կարգավորում է և հնարավոր արտադրությունը երկրում, և հատկապես ներկրումը, որ հիմա մեզ համար շատ կարևոր է։ Եվ ցավոք դեռ օրենքը այդ երկրորդ փուլում է և շարժ չկա, դրա համար մենք որոշել ենք այսօր խոսել և հորդորել, որպեսզի արագացնեն օրենքի ընդունումը։ Այդ արդեն մենք պայմանավորվել ենք, ընկերներս խոսեն, հետո մենք հարցերին կպատասխանենք։ Եթե դուք ես մի փոքր ճշտումներ անեմ, բանը դրանում նա, որ այդ գենետիկական փոփոխված օրգանիզմները դա գիբրիդացումա իրանից պարունակում, ուրեմն, և այդ գիբրիդացումը, այդ ընդհանրապես դա նոր տեսակների էվոլուցիայի միջոցներից մեկն է, դա ինչ-որ մի արտարոց բան չի, կարծես թե, բայց բանը դրանումն է, որ այստեղ մենք դա անում ենք արհեստական ուրեմն միջոցով, և այդ փոխանակողը, այդ ген փոխանակողը մի օրգանիզմից մյուս, դա վիրուսա, որը իր մեջ էլի պարունակում է իր գենները։ Բայց ես ձեզ ասեմ, այդ վտանգը իմանալով այսօր արդեն նոր տեխնոլոգիա կա, երբ որ իրանք կարող են այդ տեղափոխումը ապահովեն առանց վիրուսի։ Այդ արդեն լրիվ նոր մոտեցում է, դրանով իրանք ուզում են ուրեմն ապացուցեն, որ դա վտանգավոր ոչ մի բան չի պարունակում, վիրուսի, ոնց որ ասում են, այդ գենային համակարգը դուրս է գալիս այդ ուրեմն գործընթացից։ Բայց բանը ինչումն է, եթե գիբրիդացումը, որը բնության մեջ դա ունի իր ուրեմն ճանապարհը, ասենք մեր ծորենը, ինքը երեք գենոտիպի ուրեմն արդյունքը, ընդեղ երկու ծորեն կան և մեկն էլ էգիլոպս, գիբրիդացումը, դա ոչ թե ինչ-որ մի արտարոց բանը, բայց եթե բնության մեջ, երբ որ գիբրիդացումը կատարվում է, ինքը անցնում է բնական ընտրության ճանապարհը, ու ուրեմն արդեն, եթե բնությունը ընդունում է, դա դառնում է անվտանգ, իսկ այստեղ այդպիսի ոնց որ ասում են, փորձադաշտ չկա, դա մարդիկ ինչ ուզում են անում են, կարող են ինչ ուզում են մեկը մյուսի հետ կարելի ասել համադրել, և եթե ինչու են ընդունել այդ օրենքը հիմա միայն ուրեմն կենսաբազմազանության տեսակետից, որովհետև հնարավոր է փոշոտում, դա կապված է բույսերի հետ, կամ խաչասերում, եթե դա ասենք դե հիմնական դեղ ձկների հետ է կապված, որովհետև դե մեզ մոտ մշակովի ասենք ինչ-որ գլխականակը ինքը չի խաչասերվում, ուրեմն ասենք եթե խոզերի մասին է խոսքը կամ ինչ-որ մի բան, բայց ուրեմն ստացվում է, որ այդ
bolorovin otar gena caroga ureman matni genotipi mech mer buiseri ev menk chigidenk dran inchov kavartvi ureman da gnuma vorpes mer genetikakan hamakarki buiseri aghdut etpesi mi menk chigidenk inchov kavartvi da Այո, օրենքի մեջ միայն դա են թողել։ Սա կենթանիներ։ Այո, այո, մենակ էլ են թողել հիմա բնություն։ Բնություն։ Բայց խոսքը գնում է այդ սննդի մասին, որը արդեն ստանում է մեծ ծավալով եւ ներդրվում է տարբեր երկրներին։ Նույն եթե դու կարդաք էտիկետների վրա, այնտեղ գրանցված լինում է ճիշտ ոչ բացահայտ Բայց ինչ որ կան ուրեմն նշումներ, որ եթե դու գիտես, դու կարող ես իմանաս, որ ընդեղ կա արդեն գենետիկական փոփոխված ինչ որ մի մաս։ Հա, բայց էլի կուզենայի ավելացնեի, բանը դրանումն է, որ եթե սնունդը իրանք հանել են և չունթունեն, Ճիշտն ասած, այս օրենքը այդքան էլ օգուտ չի ունենա։ Դե մենք հույս ունենք, որ սա կլինի առաջին փուլը, երկրորդ փուլով մեզ այդպես խոստացան կլինի արդեն սնունդի մասին, բայց սա էլ է դեպքում։ Չպետք է մոռանանք, որ այդ նույն փոշոտումը միջատների միջոցով է, չէ՞ գնում։ Ասենք նույն մեղուները, մեղրաջանջը, չէ՞։ Ինքը կարող է, մենք իրան էլ կարող ենք վնասել։ Իրա մոտ ընդհանրապես էլի պրոբլեմներ կա այսօր, ինչ որ հիվանդություններ եւ այլն։ Մենք չգիտենք ինչով կավարտվի այդ ամեն ինչը, որովհետեւ նորից եմ ասում, եթե բնության մեջ դա կատարվում է, դա անցնում է բնական ընտրությունը, իսկ այստեղ այդպիսի մի փորձ չկա։ Անփորձ կարելի ասել, դաշտի մեջ ենք մենք մտնում։ Հասարակական կազմակերպությունները տեղյակ են գենետիկ դերասան օրգանիզմների գործընթացներից դեռ 2000 թվականից գոնե առաջին մտեղ մենք սեմինարը ՄԱԿ-ի գրասենյակում արել ենք 2000 թվականին Մեր տեղեկացվածությունը գալիս է այնտեղից, որ խորհրդանշական ժամանակ գործում էր սոցիալ-էկոլոգիական միություն, միութենական կազմակերպությունը, որ շատ մինչև այսօր է միջազգային ասպարեզում ընդունված ամենալուրջ կազմակերպություններից մեկն է համարվում, արդյունավետ գործող կազմակերպություններից։ Սոցիալ-էկոլոգիական միության օրենքն ուներ լրագրողներում, որոնք զբաղվում էին այս ուղղությամբ։ Եվ նրանց օգնությամբ, Սովետի օգնությամբ մենք առաջինք առաջին սեմինարը և սկսեցինք գործել։ Հետո 2004-2005 թվականից արդեն բնապահպանության նախարարությունը սկսեց մշակել օրենք։ Եղան հասարակական լսումներ։ Դեմ ենք եղել շատ կազմակերպություններ դեմ էին, բայց կան հասարակական կազմակերպություններ կողմին, բայց մենք հասանք նրան, որ այդ օրենքը պետք է փոխվի, ինչ որ բաներ փոխեցին, ինչ որ չփոխեցին, օրենքի ընդունումը ձգձգվեց, մինչև այն պահը, որ նախկին վարչապետ պարոն Տիգրան Սարգսյանը հիմնեց, ուրեմն դրեց սկիզբը Հայաստանի կարգ զարգացման ազգային խորհրդի գործունեության սկիզբը, մենք երեքով այդ խորհրդի ուրեմն անդամ էինք և 5 անգամ քննարկվել է ուրեմն նիստերի ընթացքում այս օրենքի ընդունումը 5 անգամ հետ ենք տվել 3 անգամ հետ ենք տվել օրենքը առանց փոփոխությունների ինչ որ մենք կարողացանք վարչապետին համոզել որ պետք է լինեն փոփոխտ օրինակ ինչ օրինակ սովորաբար այլ երկրների օրենքներում օրենսդրությունը դրած է որ 5 կիլոմետր ուրեմն շարավիղ պետք է ունենա ԳՄՕ նյութերով զբաղվող ֆերմերի տարածքը այն ֆերմերից, որը որ չի զբաղվում գենետիկ ձևափոխված օրգանիզմներ չի օգտագործում իր մոտ։ Եվ որ մենք համոզում ենք կառավարությանը, որ քամին ինչքան է թռնում, մեղուն ինչքան է թռնում,
Քանի կիլոմետր, լավ, մեղուն ասենք 5, 10, 8, 7, հա, կարող է այդքան, բայց քամին ինչքան է թռնում, ինչ ոնց կարող է փոշոտում անում, շատ հետաքրքիր գործընթացներ են ընթացում. Պարոն Տիգրան Սարգսյանը շատ հետաքրքիր առաջարկ արեց այն ժամանակ, որ բերեք ընդունենք օրինակ 25 կիլոմետր այդ տարածք. Հավատացեք էլի, շատ դժվար է եղել աշխատանքը, բայց հիմա ես օրինակ հաճույքով եմ հիշում այդ դժվարին աշխատանքը, երբ որ մենք կարողանում ենք բացատրել եւ կառավարության անդամները վարչապետին միասին ընդունում էր մեր տված օրինակ տեղեկությունները եւ միասին, այո, միասին մենք ձգտում ենք ինչ որ բան փոխել։ Եվ վարչապետը ասեց 25 կիլոմետր այս կողմ, 25 կիլոմետր այն կողմ, ասեց Հայաստանը կվերջանալով կզբաղվի դրան։ Այսինքն մենք փորձում ենք լինելով համաշխարհային առևտրի արտական կազմակերպության անդամ, չխախտելով ինչ որ բաներ, բայց նաև մյուս կարևոր խնդիրը ինչ էր, որ դրեցինք, ստիպեցինք, համոզեցինք, որ պետք է ընդունենք, որ խնդրով զբաղվեն ոչ թե յուրաքանչյուրը, որ կարող է, այլ զբաղվեն իրավաբանական անձինք, որ հասարակությունը կոնկրետ իմանա ով, երբ, ինչ ցանեց, ինչ արեց, եւ եթե լիներ, ասենք ապազերծում, եթե լիներ աղետներ հանկարծ, հա, եւ պահանջում ենք, այդպես վարչապետին ասեցինք, մենք հասարակական բնապահպաններ ենք, մինչեւ չեն գրանցվում, չեք թողում դպրոց մտնենք, չեք թողում ինչ որ բաներ անենք, իսկ ինչի՞ այդ մարդիկ, որ դի զբաղվեն մի գործունեությամբ, որը որ մինչև վերջ պարզված չէ, թե ինչ է լինելու դրանից, նրանք պետք է չգրանցվեն եւ իհարկե ինչ որ մի գումար չունենան, օրինակ ապահովագրած ինչ որ դրա, որ եթե լինի ինչ որ վթարներ եւ այլ եւ այլ, ոչ թե մենք մյուս քաղաքացիները իրենց կամ կառավարությունը դրամներ դնի եւ վերացնի, դա էլ ինքը փորձի իր ուժերով վերացնել իր իսկ գործունեության արդյունքում եկած վտանգները։ Եղավ մի պահ, որ ոչինչ չփոխելով օրենքը մտավ ազգային ժողով, ազգային ժողովից տեղյակ եղավ, նորից համոզեցին վարչապետին, հավաքվեցինք, երկրորդ անգամ հավաքվեցինք, ամբողջ գիտական, այսպես ներուժը եկավ այնտեղ եւ հասարակական կազմակերպության հետ միասին քննարկեցին։ Բայց ես բերում եմ այդ արդյունքին եմ գալիս։ Վարչապետին համոզեցինք, վարչապետը հետ կանչեց օրենքը ազգային ժողովից։ Սա շատ կարևոր բան է։ Ասել, որ ոչինչ չի արվել, ասել, որ համաձայն չեն եղել, հեշտ բան չի, երբ որ կառավարությունը իր օրենքը հետ է կանչում ազգային ժողովից տված։ Եվ այդ հետ կանչելուց հետո անցավ 1 տարի, 100% օրենքի նախագիծը փոխվեց։ Ինչով, եթե նախկին օրենքում գրած է, ով ուզի, կարող է հայթայթել, ցանել, շուկա արտահանել, տարածիկ տեղափոխություն, ուղղակի միայն օրենքը կարգավորում էր այս ամեն ինչը։ Եթե կարճ ասեմ, նոր օրենքի նախագծի մեջ, որը որ արդեն անցել է, առաջին լսումները եղել են այս օրենքի, նո պահպանելով, կարգավորելով բոլոր գործընթացները, բայց այնտեղ մի պարբերություն, մի նախադասություն կա, որը ամենակարևորն է իմ համար։ Հայաստանի Հանրապետության տարածքը զուրկեն գենետիկորեն ձևափոխված օրգանիզմների օգտագործումից։ Հիմա թե ինչ ձևակերպումներով, օրենքներով, ինչ է լինելու, ոնց է լինելու, շատ հա մանրամասը գրված է, նրան դե հիմի ինձ եք ասում, ես ասում եմ ինչ որ գրած է, ես իրավաբան չեմ, այդպես գրած է, ես ձեզպես ենթադրում եմ, որ գենետիկորեն ձևափոխված նյութեր չեն օգտագործվելու։ Փակ տարածքներում կարող է, բայց արդյունաբերական արտադրություն ոչ։ Այսինքն դուք չեք կարող, ես ենթադրում եմ, որևէ մեկը չի կարող բերել, գնել դրսում, սահմանը անցկացնել, բերել եւ ցանել կամ տնկել, արտադրել, շուկա հանել գենետիկորեն ձևափոխված օրգանիզմ հանդիսացող որևէ սննդանյութ։ Ոչ, չեն անում։ Ինչ? Դիվա չեն ներկրում, չեն ցանում։ Ես ասում եմ, օրենքի նախագիծը կա, առաջին լսումներն անցել է, բայց իհարկե անում են ու ոչ մեկը, երբ որ վարչապետը, դա ես 2 տարով առաջով պատմություն եմ ասում, շուր եկավ, հարցրեց բնապահպանության նախարարության ներկայացուցիչներին, բաժնի վարիչներ, նախարար։ Դուք տեղյակ եք շուկայում ինչ վիճակ է։ Մոտ 2-3 րոպե լռություն տևեց։ Հիմի անց 1 տարի ու կես կամ 2 տարի հետո թե ինչ է, նու ես հասկացում եմ, որ որևէ մեկը գիտի, թե հստակ պատկերացնում է շուկայում ինչ է կատարվում, չկա այդ ուսումնա։ Երբ որ ինձ ասում են, իսկ այս նույն այն նույն, այսինքն հնարավորություն ունենք լաբորատորիա գոնե վստահեցնում, ասում եմ, իմանալով գյուղատեսության նախարարության, հա, օֆիցիալ
ներկայացնելի ասած որ գիկա երկու լաբորատորիաներ կան նրանք աշխատում են կարող են տանել օրինակ եթե որ ինձ հարցնում են ես ինչու չեմ տանում այնտեղ ինչ որ նյութ ստուգելու համար անգամ ինձ համար եթե այդ օրենքը չկա այս օրենքը չի ընդունվել հա ասենք թե տարա բարձեցի ինչ որ մի բան որ ես նյութը չգիտեմ ինչ որ օրը մայր կեմ տարել որ կամ ներս լինի ինչ եմ վերում ինչ չեմ վերում լավ ինչ որ ինչ Մենք չենք կարա, դա կիմանանք այդ մի նյութը կիմանանք, մենք չենք կիմանա ինչ էր բերվում, ուղղակի կիմանանք, որ այդ մենք հանութից որ գնել ենք, դա գծով։ Ես գտնում եմ, որ ճանապարհը դա չի, ճանապարհ օրենքի ընդունելն է։ Եթե որ օրենքը ընդունվի, անպայման անցնենք սանդի մասով, հա, մարդիկը որ պետք է լինի։ Հիմի, առաջի լսումների մասին ի՞նչն էր հետաքրքիր։ Ինչի՞ չի ընդունվում, օրենքը չի ընդունվում, դա արդեն 1 տարուց ավելի լսումները եղել։ Չեմ ասում, կարող է 2-3 տարի ուշանա։ Բերեք այս օրենքը ընդունեն, որ ասենք օրենքը կա, բա ուր է սնունդը, այսինքն ստիպենք եւ ինչի՞ չի ընդունվում։ Լսումների ժամանակ եւ բնապահպանության նախարարը եւ ворչիչ առնակազմ որ առաջի լսումներից հետո հավաքվել էին, կողմ են շատ падգամավորներ կողմն էին, մեր կողմն է։ Դու պատկերացնենք հասարակական սեկտորը եւ կառավարությունը հանձնաժողով եւ շատ падգամավորներ եւ հանկարծ հայտնվեցին անդիմախոսներ падգամավորներից եւ ամենաակտիվը տնտեսական հանձնաժողովի նախագահ պարոն Վարդան Այմազյանն էր նախկին մեր բնապահպանության նախարարը որի հետ երկար տարիներ մենք երեքսել սերտորեն համագործակցել ենք ես ուղղակի ապշած այդ ժամանակ եւ ես չեմ կարող մոռանալ Պարոն Վարդան Այվազյանի այն դեպքը, այն խոսքը մեկ տարուց ավել արդեն։ Պարոն Այվազյանի խոսքը, երբ որ նստած ինքը դիմեց նախկին բնապահպանության նախարարին, ուժը բարկացած հարց տալով։ Իսկ դուք պատկերացնու՞մ եք, թե Գեղարքունիքի տարածքում ինչ կլինի, եթե այդ գծոներ չեք ուզում գենետիկ թերապիա, եւ մենք այնտեղ ծորենը չենք ցանելու։ Ես խախտելով ինչ ասեմ, կարգը առանց ձայն խնդրելու, որտեղ ձայն չեն տալի, երկու անգամ այնտեղ բարձրաձայն գոչել եմ, որ այս խոսքերը ասողը մենք լուրջ ենք ընդունում պարոն Վարդան Այվազյանին, լուրջ է, բայց նախկին բնապահպանության նախարար, հանձնաժողովի նախագահ, քաղաքական գործիչ, եթե նա բացահայտ լսումների ժամանակ ուղղակի այդպիսի բան է ասում դիմելով, թե կամ ինչ է, կամ իսկապես դա ինչ որ դավադրություն է ես գիտեմ որ ծորեն գենետիկորեն այսինքն ինքը փաստորեն ասում է որ մեր ցանած ծորենը GMO է ես այդպեսի տվյալ չունեմ աշխարհում չկա ես չգիտեմ օրինակ եթե որևէ մեկը գիտի որ գենետիկորեն ձևափոխված օրգանիզմ ծորեն կա եգիպտա ծորեն այո տեսակներ կա Չէ, սոյան անում են, նանում են, բայց ասեց, ես ասեցի բերեք պարզենք, կամ սա դավադրություն է, որ արել են, մենք չենք։ Դե իմ հետ շփոթուլի արդյունքը պիտի պարզենք, անընդհատ ամեն ինչ շփոթում են։ Դա մեկ շուտ մեր տարի առաջ էր, տարուցալ, առաջի լսումներ անցել են այդ։ Հիմի մենք առաջ են, մեր հավաքը սա է, պատմությունը պատմելով ձեզ, մենք ձեր միջոցով, զանգվածային լրատվամիջոցների միջոցով ուզում ենք հասարակությանը տեղյակ պահենք այս գործընթացների մասին։ Եվ բոլորս միասին պահանջենք ազգային ժողովից, ինչքան կարող են այս կարևոր մեզ համար, ինչ են կարևորում ես ինքս դրա համար, դա պետական անվտանգության խնդիր է։ Դուք պատկերացրեք, հիշում եք հեռախոսների ժամանակ, մեր այս ձերքի հեռախոսների ժամանակ, երբ որ մի օպերատոր էր Հայաստանում, ով այն ժամանակ ես մեր կազմակերպության համար 6-7 ամիս դիմում էի գրել, խնդրում էի, որ մեկ հեռախոսն անբնապահպանական կազմակերպությանը, որ գնում ենք մարզեր եւ այլ եւ այլ։ Հիմա դուք պատկերացրեք, եթե ձեր սնունդն է նման վիճակին ունենում, լինում է մի օպերատոր, եթե դուք ուզում եք լոլիկ ցանեք, անպայման պետք է գնաք նահանգներ եւ Մոնսանտա կազմակերպությունից խնդրեք այդ ծերմը։ Եվ եթե մի օր հանգար ձեզ լավ չպահեք, ինչ որ մի բան ձեր երկրում կամ ձեր նախագահ, ձեր վարչապետը այնպես չի անում, որ այդ երկրի դուրը գալիս է եւ հանգարց իրենք որոշում են, որ դուք այս տարի լոլիկ չեք ուտելու, կամ բարուն չեք ուտելու, կամ եգիպտացորեն չեք ուտելու։ Նրանց սերմերը, երբ որ ցանում են, երկրորդ տարին, եթե դու վերցնես դա ցանես,
չի ծլում, չի տալիս, այդպես են գենետիկորեն ձևափոխված օրգանիզմները, նյութերը, սերմերը։ Անպայման դու պետք է գնաս նորից Իրանից, գնես ամեն տարի գնաս եւ գնես իրենցից այդ սերմերը։ Հրանջան, կներեք, ես մի բան եմ ավելացնեմ, մի հետաքրքիր երևույթ։ Այն հողատարածքը, որտեղ գոնե մի սերուն GMO է աճեցվել, կարծես խռովում է մարդուս, նա այլևս բնական սերմը չի ընդունում։ Հետաքրքիր երևույթ է, դեռ բացատրված չի, բայց ոչ միայն տնտեսական, ես կարծում եմ միանշանակ այն տնտեսական, իսկ ինչի՞ պետք է զիվոր ուղարկել կամ հարթերներ ուղարկել, եթե դու սամվում ենք մենք բոլորս։ Նայեք, ես չեմ ասում, որ վտանգ է, որ այո, փորձեր կա, գիտեք, մեր կարծիքը սա է, եթե ամբողջ աշխարհում գիտնականները բաժանվել են 50-50, չենք ասում որ կողմն է ավելի ուժը, եւ վիճում են, առաջումս մեզ համար ավելի լավ է սպասենք, տեսնենք թե ինչ է կատարվում։ Մեդվեդևը Ռուսաստանի վարչապետը ընդունեց, տալիս եմ, հիշում եք, մեկ տարի առաջ էր տարիքս որոշում, որ գծողները թույլ են տալիս Ռուսաստանում եւ ցանեն եւ արտադրեն։ Անցավ ընդամենը 2-3 ամիս, արդեն նախագահ Պուտինը որոշում, արդեն իր որոշումով արգելակել եւ ինքը 3 տարով կարծեմ վետո է դրված, որ 3 տարի է Ռուսաստանում դրանով չեն զբաղվում, մինչեւ աշխարհում բարձրի դե ինչ իրավիճակ։ Խնդրեմ, դիկերոս, ամբոպ եք հակարճ։ Եթե կարելի ես մի երկու բառ ավելացնեմ, բանը դրանումն է, որ մեթոդը ինքը շատ լավն է, շատ հետաքրքիր է։ Ասենք մեզ մոտ կա շատ պտղատու վայրի բույսեր, որոնք շատ լավ գեներ ունեն իր մեջ պարունակում, ասենք նույն խնձորը մեր գնացել է սելեկցիան, գնացել է հիբրիդացումը, որ ստանան գեղեցիկ, քաղցր եւ այլ, բայց վիտամինների քանակը խնձորի մեջ, մշակովի խնձորը շատ ցածր է, իսկ վայրի մեջ բարձր է։ Եթե մենք կարողանանք խնձորը խնձորի հետ այդ մեթոդով անել, դա վտանգ չի։ Եվ ոչ թե կենթանին բույսին։ Ինչ լավ բաց բացան։ Հասկանում եք բանը ինչումն է։ Դրա համար եթե մենք ասենք, որ չէ, այդ մեթոդը բոլորովին չի կարելի, չէ, դա ճիշտ չի, ուղղակի պետք է մենք գնանք բնական ճանապարհով։ Ոչ թե այդ անբնականը, երբ որ ասենք մենք դերսում ենք, ասենք ձուգը խնձորի հետ, կամ ասենք հողային բանը մանրին լոլիկի կարտոֆիլի մեջ են մտցնում, դա է սարսափելի, դա է անհասկանալի եւ անկանխատեսելի։ Բանը դրանում նա։ Անկանխատեսելի նա, որ ձին ջրու հետ խաչած է սերվելիս, ձին էշի կա։ Անպտուղ է մնում։ Ջրի է։ Եվ որը սերուն չի տալիս։ Եվ մեկ էլ արդեն փորձերը կային, որ արյունը վագրի հետ խաչասերվում են, նրանց սերունդը նորից չի կարողում դա սերական ճանապարհով բազմանալ։ Այսինքն տարբեր դասի եւ տեսակի տեսակի ուրեմն պատկանողները երբ որ խաչասեր, բնությունը ինքը փակում է ճանապարհ։ Եվ եթե աստված է դա արել, հասկանում եք, որ այդ խառնաշփոթը չլինի այս երկրագնդի վրա։ Եվ հիմի մարդիկ բացում են այդ խառնաշփոթի, այսպես ասած, ճանապարհի վերաբացում են։ Ու դե ի՞նչ կլինի, կներեք։ Ներեցեք, ես մի նախադասություն եմ ավելացնեմ։ Մենք նաև հենվում ենք այսպես կոչված Ռիոյի հռչակագրի, որին Հայաստանը նաև միացել է դեռևս 92 թվականից, նախազգուշական սկզբունքը, որը հենց հատուկ մտցված է այս տիպի խնդիրների համար, որը ասում է, եթե այսօր գիտությունը չի կարողանում ապացուցել անվտանգությունը որևէ տնտեսական գործունեության, ապա լավ կլինի զերծ մնանք։ Այսինքն մենք պարտավոր չենք ապացուցել վտանգը, չնայած արդեն դա ապացուցվում է, բայց եթե անվտանգությունը չեն կարող ապահովել, ավելի լավ է չանել։ Մի երևույթ էլ բերեմ, օրինակ տեսեք ինչ են անում։ Ենթադրենք եգիպտացորենի շարքեր ունենք եւ գերբիցիդներ են օգտագործում, որպեսզի ազատվենք մոլախոտից։ Հիմա ձևը գտել են, ուրեմն ինչպես անենք, մեծ քանակությամբ լցնենք գերբիցիդը, մոլախոտը վերանա, իսկ եգիպտացորենը այնպես վերափոխենք, որ ինքը կայուն լինի այդ ուրեմն հերբիցիդի նկատմամբ, եւ սկսեցին օգտագործել։ Մի քանի տարի չանցած մոլախոտը դարավ սուպեր մոլախոտ, ինքն էլ կարողացավ հարմարվեց ուրեմն այդ երևույթին։ Հիմա գենետիկները ասում են սելեկցիա է եղել, իսկ էկոլոգներ կան գրականության մեջ ասում են դուք ստեղծել եք շարժում գեներ,
Եվ մենք չգիտենք, թե շարժուն գեները ինչպես են բնության մեջ, ցիրկուլյացիայի մեջ անցնում, նրանք անցել են մի տեսակից մյուս տեսակը, այստեղ անհայտները այնքան շատ են, որ շատ շուտ էր դա դուրս բերել բնության մեջ, դա է մեր պնդումը։ Ուրեմն մեկ օր շուտ օգնեք մեզ, բոլորս միասին պահանջել, որ այդ օրենքը անձնվի, կարգավորվի։ Նախագիծը երբ է եղել, ներողություն ճշտող հարց, նախագիծը երբ է եղել եւ առաջին լսումը երբ է եղել։ Առաջին նախագիծը օրենքի նախագիծը, օրենքի նախագիծը սկսել են քննարկել, եթե ես չեմ սխալվում, դա 2004-ին։ 2004, ուրեմն, պատկերացրեք, որ այդ պայքարը գնում է արդեն 10 տարուց ավելի։ Օրենքի վերջին նախագիծը արդեն փոխված, որը որ ես գտնում եմ իսկապես մեզ համար շատ ճիշտ եւ շատ տեղին գրված օրենք է, մենք դա վերջապես 10 տարվա պայքարի արդյունքը, որ մենք ուշ ենք հասարակական գիտությունների ակադեմիան, բոլոր ինստիտուտները, այսինքն մեր ներուժի արդյունքն է այդ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ներուժի արդյունքն է այդ օրենքը։ Առաջին լսումները ճիշտ չեմ գա, բայց իսկ տարի ու կես առաջ արդեն առաջին լսումներն եղել են, որտեղ մի երկու ամիս անցել էր, մենք գնացինք սեմինարներ հավաքել։ Ներուժի հարց ավելի քրասնի վերաբերյալ, այսօր մենք գիտենք ինչ են գտում եւ արդյոք ես կարող եմ ստանալ, որ ես չեմ հավատացում կերպով։ Գիտեք բան ինչն է, էտիկետների վրա կան որ մատնանշվում է, կան որ չի մատնանշվում, բայց շատ մանր են գրում, ոչ շատ բոլորն են կարծում։ Չգիտեմ, դուք օրինակ տես եք մի ցնոտ, որտեղ մատնշված է, որ լինում է, լինում է, էտիկետների վրա լինում է, բայց այնպես է, որ դժվար է հասկանալ, որ նա կա գրել։ Այո, իսպորտվան տրանսֆորմիրովնի կրախ, խոշորացույց տարել կարողanak կարդալ։ Ես օրինակ գիտեմ, որ սոյայի 90% աշխարհ մարդապետ սոյայի 90% ելնելու ձևափոխված օրենքն է։ Ես աշխատում եմ չուտել այնպիսի բաներ, որտեղ որ ասում եմ, որտեղ ես կասկածում եմ, որ Հայաստան բերենք ներմուծեն այն 10%-ը սոյայի, որ գիտի կորը։ Չէ, սոյան հիմնականում ձևափոխված է, սոյան։ Նույնն էլ կար ասել եգիպտացորենի մասին, բայց ասենք ես կասկածում եմ մեր լոլիկի մասին, մեր լոլիկը փափուկ համով, անուշ, ես հիմա դարել է չոր, ինչ որ մեջ է, չգիտեմ ինչ։ Չէ, ես կարծում եմ Մարինա, դա տեխնիկական սորտ է ուղղակի, սելեկցիա ստացել է տեխնիկական սորտ։ Չգիտեմ ինչ է, մենք չգիտենք, որովհետև չի, ես չեմ վախեցնում, լինում է, որ լավերը կան մեջ։ Չէ, իսկապես, որովհետև ես նույնիսկ կարող եմ, հա, չգիտեմ ինչ բան եղել է այսօր ուտում, իմ երեխան ինչ է ուտում։ Ուղիղ նախարարությունները չգիտի, ասում են, ես չեմ կարողանում հետևել, ամեն մի գյուղացին ինչ նյութ է տալիս, հա, ինչի աճեցնում, իսկապես իսկապես մոնիտորինգի խնդիր կա, օրենքում դա նշված է, և իրոք լուրջ խնդիր է, որը անտեսված է։ Գիտեք ինչ, պետք է լինի սերմնաբուծարաններ, մենք պետք է ունենանք։ Մեր սերմնաբուծարաններ, որոնք տանեն ապրանքը գյուղացում։